Պարոն Փաշինյան, չեն թույլ տալիս մոտենալ, կարելի է, չէ՞։ Սպասեք, սպասեք, ժողովուրդ։ Եղբայր, բա քարտեզ, քարտեզ նվիրեմ ձեզ։ Քարտեզ։ Այո, ես կմոտենամ։ Զգուշ եք, զգուշ եք։ Այս կողմ, եկեք, եկեք անցեք։ Կարելի է արդեն մոտենալ։ Մի հարց ունեմ էլի, ես այս թաղամասի բնակիչ եմ, մի հարց ունեմ։ Երեխեք ջան, եկեք։ Այս կողմից, երեխեք ջան։ Այս կողմ եք թող անցնի։ Թողնում եք ռեսնեն անցնել, չէ։ Հետո ինձ էլ վերցրու։ Ասես ոտանավոր է։ Սպասեք, սպասեք, էլի ասեք, Երեխեք կողմից ջան։ մոտենում են հերթով։ Ասում եք հերթով ոնց մոտեն։ Չէ, ես Հայաստանի քաղաքացի եմ, ես Աջափնյակ վարչական շրջանում եմ ապրում, բայց սովորական կենցաղային հարցով չեմ մոտեցել էլի, պարոն Փաշինյան։ Ես ուզում եմ որպես Հայաստանի քաղաքացի հասկանամ, ինչքան եք դեռևս պատրաստվում խաբել հայ ժողովրդին։ 2018-ին խաբելով եկաք, թե բոլոր այո, ես ազգային ժողովրդավարական բևեռից եմ, Շատ լավ։ Քվեաթերթիկ 8, հայ ժողովրդին խորհուրդ եմ տալիս անպայման ընտրել քվեաթերթիկ 8։ Շատ լավ։ Հիմա 2018-ին դուք եկաք խաբելով, հետո Արցախը հանձնեցիք, պարոն Փաշինյան։ Իսկ Արցախյան շարժումը հայ ժողովուրդը շարունակելու է, որովհետև իմ եղբայրը զոհվել է, որ ես շարժումը շարունակեմ։ Լսեցիք, անգամ թռի ծառ ասում։ Լսեցիք, իմ անունը Հերմինե է։ Մի խանգարեք։ Ութ անգամ թռի ծառ ասում։ Դուք Նիկոլ Փաշինյանը չեք, ես Նիկոլին եմ իմ հարցը տալիս, հուսամ կպատասխանի։ Կարող եք ձեր քարոզը անել, բոլոր Հայ ժողովուրդը Արցախյան շարժումը շարունակելու է։ Դուք չեք կարող հայ ժողովրդի անունից խոսել և փակել Արցախյան շարժումը, որովհետև Հայաստանը չի ձևավորվել 91 թվականին։ Հայաստանը ունի առաջին հանրապետություն, որի իրավահաջորդն ենք մենք ճանաչվել։ Դուք խաբելով գալիս եք ժողովրդին։ Հիմա ասում եք Սյունիքի հարց չկա։ Դուք 2021-ին էլ ասում եք Հադրութն ու Շուշին ենք բերելու, բայց խաբելով եկաք։ Մենակ դուք չեք եկել։ Որովհետև Ադրբեջանը Հայաստանի անբաժանելի մասն է, 1920 թվականի Ազգերի լիգայի կողմից միջազգայինորեն ճանաչված սահմաններով։ Հա, ժողովուրդը կորոշի, որ դուք այլևս չեք լինելու վարչապետ, որովհետև Ալիևի ու Էրդողանի թելադրանքները կատարելով դուք չեք կարող մնալ վարչապետ։ Ես հլու կհեռանամ։ Հա, հա, դուք վաղուց պիտի հեռանայիք։ Արցախը հանձնելուց հետո Հիմա արդեն պետք է հեռանաք այսպես։ Դուք պետք է հեռանաք։ Դուք պիտի հեռանաք։ Այսօրվա խաբված եք, վաղուց խաբված եք։ Վաղուց խաբված եք։ Այսօրվա վաղուց Նիկոլը չի ընտրվելու վարչապետ։ Ձեր կուռքի հետևից գնացեք։ Մի հատ, մի հատ հանգիստ եղեք։ Էտա էլի ձեր զանգվածը։ Ծնող քֆուր, բա ծնողա քֆուր, նորմալ է, դու որպես տղամարդ դա նորմալ է քո համար։ Գնա, ճանա, գնա կուռքից, գնա կուռքիդ հետևից։ Գնաց տեղից արդեն։ Լեզվիդ ես տալիս։ Դուք եք գնացել, որ իրանք է գնան, Այո, ջան, ինչ է։ Մենք քֆուր տվել ենք, մենք քֆուր տվել ենք։ Ծնող քֆուր տվողը ո՞վ է բա։ Մենք էլ ենք այս թաղից։ Չի կարելի։ Ես այս թաղի բնակիչ եմ։ Հա, ինչ ախտում Ես էլ պահեմ վրե։ Պահեք, մենք չենք վախենում։ Բոլորս էլ թաղից ենք։ Պետք չի, հանգիստ հարց ունեմ եմ։ Ես որպես թաղի բնակիչ Դուրս ցավը տանեմ, հարց ունես, բոլորն էլ հարց ունեն։ Գնացեք, գնացեք, գնա սենյակ հարց ունեմ, ես Ինչ պետք է ասեք որ։ Ինչ պետք է ասեք։ Ինչ պետք է ասեք։ Ինչ պետք է ասեք։ 8 տարի խաբելով ապրում եք։ Մենակ վայրն է։ Հա, առանց Արցախ կապրեք, բա չեք ապրի։ Վաղը մյուս օրը թուրքերին կբերեն կլցնեն Սյունիք, այդ ժամանակ նոր կխոսեք։ Հա։